Բոլորն արդեն դիակ են, մնացել է մեկը, որի մեջ դեռ մի քիչ կյանք կա։ Կառավարությունը քեզ է ծառայում, սիրելի ժողովուրդ։ Նախագահը կենտրոնացած է էպիկական ցասում օպերացիայի նպատակներին հասնելու վրա։ Քաջարի ծովակալ Ալի Ռեզա Թանգսիրին արժանացավ նահատակի կոչման։ Ցանկանում է որոշել, թե ով է անցնելու միջազգային ջրային ուղիներով, դա երբեք թույլ չի տրվի։ Իրանական պատերազմ օր 32-րդ ամերիկացիները և իսրայելցիները նոր հուժկու հարվածներ են հասցրել իրանական ռազմական օբյեկտներին։ Իրանն իր հերթին հրթիռներով և անօդաչուներով գրոհի է ենթարկում տարածաշրջանում ամերիկյան ռազմակայանները և Իսրայելի ավանները։ Երեկ նախագահ Դոնալդ Թրամփը սպառնացել է ամբողջությամբ ոչնչացնել Իրանի էներգետիկայի համակարգը և կենսական նշանակության ենթակառուցվածքները։ Հզոր օդային արշավ չի լինի, եթե Իրանը ընդունի պատերազմի ավարտի 15 կետից կազմված ամերիկյան ծրագիրը։ Թրամփի պնդմամբ՝ Իրանի օդուժը, նավատորմը, հրթիռների և ԱԹՍ-ների մեծ մասը ոչնչացված են, ոչ ևս են նախորդ այաթոլլան և նրա շրջապատը։ Հետևողականորեն չեզոքացվել են մյուս լիդերները, սա գործնականում ռեժիմի փոփոխություն է։ They're gone. They're all dead, other than one who may have a little life in him. Բոլորն արդեն դիակ են, մնացել է մեկը, որի մեջ դեռ մի քիչ կյանք կա, մյուսները երրորդ խմբի մարդիկ են, որոնք իսկապես ավելի ողջամիտ են, սա իսկապես ռեժիմի փոփոխություն է։ For people that seem to be much more reasonable, it truly is regime change. Թրամփի փոխանցմամբ՝ ամերիկացիները հիմա բանակցում են Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բադեղ Ղալիբաֆի հետ։ Ի դեպ, վերջինս պնդում է, թե բանակցություններ չկան։ Ժողովրդին է դիմել Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքիանը։ Նա հավաստիացրել է հայրենակիցներին, որ պետությունը ջանք չի խնայում երկիրը պաշտպանելու և պատերազմից տուժած մարդկանց հնարավորինս սատարելու համար։ و تلاش بر این خواهد بود که انشاءالله مردم عزیز معظم Կառավարությունը քեզ է ծառայում, սիրելի ժողովուրդ, կառավարությունն իր ողջ հզորությամբ, բոլոր վարչությունները, մեծ քաղաքներում, փոքր ավաններում, մենք քո ծառաներն ենք։ هست، ما خدمتگزار شماییم. Թրամփի խոսնակ Քերոլայն Լևիթի փոխանցմամբ՝ նախագահը ցանկանում է բանակցություններով լուծել խնդիրը, բայց դրա համար անհրաժեշտ նախապայմաններ ստեղծելը բանակի գործն է։ Achieving the full objectives of Operation Epic Fury, President Trump is going to move forward unabated, and he expects Նախագահը կենտրոնացած է էպիկական ցասում օպերացիայի նպատակներին հասնելու վրա։ Ինչ վերաբերում է Մերձավոր Արևելքում տեղակայված զինուժին, Պենտագոնը պետք է գերագույն գլխավոր հրամանատարի համար ստեղծի առավել բարենպաստ պայմաններ։ Մենք հենց այդ ճանապարհով ենք գնում։ That was launched 30 days ago, and we're well on our way to doing that. Իրանի ռազմական վերնախավի շրջանում վերջին զոհերն էին Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի նավատորմի հրամանատար ծովակալ Ալի Ռեզա Թանգսիրին և նավատորմի հետախուզության պետ Բեհնամ Ռեզաեին։ Իրանի պետական հեռուստատեսությամբ ընթերցել են նորընտիր գերագույն հոգևոր առաջնորդ Մոջթաբա Խամենեիի ցավակցական ուղերձը։ فرمانده غیور و شجاع نیروی دریایی Քաջարի ծովակալ Ալի Ռեզա Թանգսիրին արժանացավ նահատակի կոչման։ Աղոթում եմ ամենակալ Աստծուն մեր նահատակի համար։ استقلال و مرزهای آبی ایران. Պետական քարտուղար Մարկո Ռուբիոյի համոզմամբ՝ ամերիկացիները իրենց ծրագիրը կիրականացնեն և դրա համար կպահանջվի ոչ թե մի քանի ամիս, այլ մի քանի շաբաթ, և Իրանին թույլ չի տրվի հսկողության տակ վերցնել Հորմուզի նեղուցը։ The Iranians are threatening that they're going to set up some permanent Իրանցիները սպառնում են, թե Հորմուզի նեղուցում կստեղծեն մշտական համակարգ, ցանկանում է որոշել, թե ով է անցնելու միջազգային ջրային ուղիներով, դա երբեք թույլ չի տրվի։ Hormuz, where they get to decide who goes through international waterways. That will never be allowed to happen. Այս պատերազմի ընթացքում Իրանում սպանվել է 1400-ից 7000 մարդ։ Տվյալները հստակ չեն։ Ամերիկացիները 13 զինծառայող են կորցրել, Իսրայելում առնվազն 28 մարդ է զոհվել։